بازس قال بس كاربي تشيكلا دوخي تنجل سارا ايش كا دين ميكا تشيكاف مستر كاربي تشي موتا بس ايش لو بنا سيجارة يس برا زملي ان زنتوني تو اس باور داسا كاركي جوف كانس اري اري كانشلن ور دويل ماسناكتس اس جوفين يس دويك Թեման որն է, մոմժերը եւ մեր շրջակա։ Ինչպես հարգել մարդուն, թեման է դա։ Դե մարդ էլ կա մարդ էլ։ Լսի սպո։ Ֆրիկը ու իր անկերը, որ հիմա ստեղ չի։ Իմ աշխատողներն են։ Բայց իրանք հենց ընենց ուղակի աշխատողներ չեն։ Իրանք իմ հարազատ մարդիկ են։ Ու ես պահանջելու եմ, որ իրանց հարգեն։ Էդ քես ինձ ասում որ որ դու էլ հարգես։ Իսկ եթե չհարգե։ Ուրեմն ինձ հետ հարցեր ունենաս։ Ֆրիկ, դու հիմա ազատ ես, բայց չմոռանաս, որ ես քեզ սպասելու եմ։ Մերսի։ Հանդիպենք դեպի։ Գնա, գնա, կալբասներին անտերմիտով։ Կարպիչ։ Մյուս անգամ չմոների մոտ ինձ չգցես։ Բաբշե, ի՞նչ ձև է։ Լավ չի, չէ՞։ Լավ չի։ Դու ով դարձար, որ գալիս ես այստեղ ու անցնում ես իմ աշխատողների վերով։ Ես գործանի հալալկես այս տղուննա։ Խի դու ով դարար, հա՞։ Ես բանվոր դասակարգի պաշտպանն ես դարավ էր ներս խաբար չկա։ Իրանք հենց այնպես աշխատողներ չեն ստեղ։ Դու դա լավ գիտես ու հատուկ ես նվաստացնում իրանց։ Լավ եմ անում, ինչ որ անում եմ ճիշտ եմ անում։ Ու ապշե դու ինձ ուղություն մի ցույց տու, հա՞։ Գնա քո միշուկին ուղություն ցույց տու։ Լսի դու, ոչդ ոտիս տակա, երբ ուզենամ կճզմեմ, խելքդ գլուխդ հավաքի, սպո, խելքդ գլուխդ հավաքի ու յանդու ես երեխեքից։ Դու հենց քորինա դու յան չեմ տալու, է, բաբջե յան չեմ տալու, եթե ուզում ես յան տամ, տարեն էստեղ գործիտի, որ մենակ կեզ ա պատկանում, իմ տարածքում դրանց չտենամ։ Իսկ այդ գլուխ ու ոտ պոչ տրորելու գործում էլ ականջի հետև մի գցի։ Տրորի։ Ես ու՞ր ես գնում։ Տեղ, մամա, տեղ։ Մամ, ինչի ես հետևիցս գալիս։ Բայց լավ չես, ուր ես մենակ գնում։ Գոնե հեգին մի նստիր։ Մամա, ես արդեն լավ եմ ու պարտադիր չի, որ դու ամեն ինչ իմանաս։ Ես էլ գամ հետդ։ Ոչ, մաքսիմում կես ժամից տանեմ։ Էդ ինչը պետք է ստիպեր վերջապես անկողնուց վեր կենալ։ Պարզվեց դու ինձ ավելի շատ բան ունեիր պատմելու, հա՞։ Ֆիլիպ, Սպարտակի չվտանգավոր խաղ էր ասկսել։ Նա, որ այդ գյադին բռնելու պահել է իր մոտ ու իր ձևով ա ուզում հարցերը լուծել, ուրեմն դրանից լավ բաներ սպասել պետք չի։ Բայց դա չի սպանել, չէ՞, Մաքսին։ Էդ ընդամենը Սպարտակիչն ա ասում։ Ես իմ տղերքին ասել եմ, որ հետևեն ու տեսնեն։ Ոչ, ես խփելու։ Ինձ այդ մեռնողի ախպերն ա պետք։ Բայց Սպարտակի չի ասելով հանրապետությունում չի։ Չնայած ես իմ շոֆեր Վալոդին ավելի եմ վստահում, քան թե գնդապետ Յուրիկին։ Նարեկ, Կարպիչ վարորդի անունը Նարեկը։ Բայց իրան Վալոդ ավելի ես ասում։ Իսկ փեսուդ վրա ինչու ես ատամ կրճացնում, հա՞։ Դու հլը սպասի, Ֆիլիպ, ես այդ փեսուս կամած մածուն եմ ստանալու։ Այն օրը գցեմ, որ
Հերն ու մերն էլ չճանաչեն։ Դու ինձ ուրիշ բան ասա, այդ Յուրիկի աներոջը տեսար, խոսացիր, ինչ կա։ Երեխան կա, համենայն դեպս ծնվել է, ու մոր հետ հիմա ուրա, ոչ ոք չգիտի։ Համենայն դեպս շատերն են ուզում իմանալ։ Շատերը։ Մասնավորապես Յուրին, նա վերջի ես հաճախ էր հյուրուն կալում Անժելայի հորը։ Ուրեմն սենց։ Տանուն որտենց բանը ասել, գելուխը պատովն է տվել։ Որտենց բանը արել, էլի գելուխը պատովն է տվել։ Ընդհանրապես այնքան պատի տանուն գելուխը պատով տա, որ հասկանա, հանի այդ վարդագույն ակնոցները, դնի աչքերին ու մտնի սև կյանք, ոնց որ մենք ենք դրա մեջ։ Ֆրիկ, բայց ամոթ է, որ այդ մարդկանց տեղյակ չպահես, որ չեն գնալու։ Ոնց, բայց ով ասում, որ մենք չենք գնալու, հա՞։ Ապեր մենք հիմա ոչ յուր գնալու հավես ունենք, ոչ էլ տրամադրություն։ Արի մտք ասեք ինձ ինչի։ Արի այն մարդը տարավ ինձ Փեսու մոտ, Փեսուն ասեց, իմ ներկայությամբ է բառացի, որ այս մարդկանց պետք է հարգես, պետք է հարգես։ Ու բաբշե ասեց, երիկա յաշիկ քշեք ստենդը։ Արդեն ժամանակն է, որ իսկական յաշիկ քշեք։ Համեն ձեզ շատ կսազի։ Մի ոչ դնեմ այդ Անուշ քերու ասածը մերժեմ արա։ Ոնց կլինի։ Ֆրիկ, չեմ հասկանում, քո համար այդ մարդն է կարևոր, թե տանը։ Լսի։ Դու երկուսն էլ կարևոր են, աղջի ջան։ Էդ եմ ասում, կեթան քեզ հատ անոյին կգտնենք։ Ու չորսով կեթան քյուր։ Ինքը հաստատ չի գա։ Համել որտեղ ես պետք է գտնենք։ Դու կգտնենք արխային։ Ես գիտեմ նրա սիրտը ուրա քաշում։ Կեթան կգտնենք, ես էլ կհամոզեմ նրանց, որ կգա։ Արխային եղեք, արխային եղեք։ Արվել եմ գիլը։ Վրսկվել եմ արդենքո ճեպեներից, արա։ Քո կարպիչ այդ հանդիպումներից, ուսես վսրես թողեց, ամեն անգամ քո հաշվով ես անգում։ Դու էլ իրան ուղարկի գիտես ուր։ Բայց շան լակո չի լնում, հակառակը չի լնում ուղարկել, որտեղ իմ խոսքի վրայով անցար։ Չկա տես բան, պապա ջան։ Բանա ինչ ես ուզում այդ լակոտներից, ինչ ես ուզում այդ լակոտներից, մտածում ես իրան կարպիչ հետ կապ ունեն թե։ Թե ինչ։ Դե սպասում եմ, որ դու ասես, հա։ Պապա ջան, այդ գործարանը ինչքան կարպիչին է, ինքան է մերն է, չէ։ Դե ուրեմն ես չեմ ուզում այդ բոմժերը մեր տարածքում ֆրֆրան։ Բարի այ ֆաշիստ, ինչ ես ուզում այդ լակոտներից, իրա կարպիչի հետ գործ ունեմ։ Ահա, չեք հասկանում, ինձ չեք հասկանում, չեք հասկանում, չեք է պատկերացնում, թե ես դրանց ինչքան եմ ատում, մանավանդ այդ դրանց գլավար բոմժին։ Լսի, դու այդ լակոտներին հանգիստ թող, ինչի հետաքրքրում դու ոնց ես վերաբերվում, ինչքան գուշ հարաբերություններ ունես, ինձ մի բան է հետաքրքրում, ես պահանջում եմ հարգանք իմ անդեմ։ Այլ հավ պապա ջան, այնքան ինչքան քեզ եմ արգում, աշխարհում ոչ մեկի չեմ արգում։ Արա ես ինչ լակոտ ես դու, արա բերանդ բացում ես ստամոքսը տերևում է, իմանում եմ ինչ ես ասելիքդ որն է, վերջի անգամ եմ քեզ ասում, Սպարտակ տղա, այդ երեխեքին հանգիստ ես թողնում, կարպիչի հետ էլ հանդիպումներդ կրճատում ես։ Այդ վերջինը մեծ սիրով, պապա ջան, առաջինի մասին է կմտածա։ Լավ, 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 թող մնա։ Մնամ մի քիչ ըստեղ, լավ, մարդի հետ։ Այս մարդը թողած է, ի՞նչ վարդերից ես հոտ քաշում։ Դե ես էլ կմնամ, դու որ մնում ես։ Չէ, դու որ մնաս, դու գնա պատրաստություն տես։ Ի՞նչ պատրաստություն։ Այ մարդ, երեկոյան հյուրեր ունենք, գնա տես։ Ովքեր են։ Լսի, Բալայաններն են։ Հա, Բալայաններն են։ Բայց ինչի բան չի ասել, լսի, կարող ենք դել չգիրի, հա։ Աղջի ջան, կարող ես վրա չտալ, մի հատ մինչև վերջ լսես ինչ եմ ասում, հետո նոր խոսես։ Այն տղերքն են, որ Մաքսիս փրկեցին մի անգամ, Մաքսս իրենց շատ էր ընդունում։ Այն որ հարսանիքին էլ կային։ Հա ջանոյ,
Բայց ի՞նչ արիթով են գալիս։ Վախ խորը սարը, տար ինձ, հատ թե չես հիմա կկախվեմ, տար, տար։ Տանում եմ, տանում եմ, տանում եմ, ջան։ Դավայ, դավայ։ Դավայ, տանում եմ։ Վայ Լուսի ջան, ի՞նչ լավ եկար, կարող ենք խոսել բալես։ Չէ, զբաղված եմ։ Ինչի, ի՞նչ ես անում։ Մամա, կլինի ինձ հանգիս թողնես, ես լավ եմ, ես տանն եմ, հանգիս թողնես։ Ուր են բոլորը, գոնե պապան տանը լիներ, հետախոսեր։ Չասեցի եկել ձյաց Համլետին ինքը շատ է սիրում, եկել է իր տունը, եկեք նա եք խնդրել։ Եկել ենք հետևից այդ։ Մեծ ընտանով, որ շատ խնդրենք, ասենք հլսպասի, ասենք սենց խնդրենք, քո ապարանքի դռները կբացես մեր առաջ, թշվառներիս առաջ։ Հալա ի՞նչ եք հիմա անգեսրա խելքին։ Ինքը քեզ անց խելոք է։ Ամեն դեպս հեռուն են նայում, քոնը ման չի։ Հասկանում ես ինչա կատարում տանո հիմա, իշխանափոխություն անենի։ Քեզ գահնկեց են անում ու իշխանության գլուխ ինձ այդ անգաստում, հասկանում ես դից ինչա կատարում։ Հա հիմա խեք եք եստել։ Ինքդ թե չգիտես, հա։ Եկել ենք հետևիցդ, որ քեզ տանենք։ Լավ, հելեք, հելեք կանգնեք, հելեք։ Ճոգելեք, էս տանո ոնց որ են ազա հարսերից են։ Եվ որ հելը չեկած, դες մի բար չասած, այտենց երկրորդ օրը օժիտը հավքում հայդա հորտում։ Համոձայի տողել շնոց պաս դե տողել է։ Բերանը ճարտելու է։ Աղպեր պացը չեմ պրծել, ու հետո որեթում են հետ ուզեն էդ հարսին, նազա ծախում էլ էդ հարս է էլի ոնց որ, բայց իմ բերանը ճարտել պետ չէ աղպերս, չորսով հանդերս տեղ ունենք գնալու։ Ուր։ Քերի կարպիչս կտուր, տուն էլի։ Դնորից կտեսնես նրան։ Ֆրիկ։ Ինչ ֆրիկ, էլ ինչ ֆրիկ։ Եսա կնստենք, չնացիշ նստենք, նստում տեղել չկա, այս համամ։ Եսա կհելենք դուրս, խոսանք, երկար խոսալու բան ունենք, այսպես օբշիմ ենք, լավ։ Ու եթե դու ես անգամ մեզանից երես թե քես, այլ մենք իրար չենք տենի։ Հաստի առաջ կանգնեցրեց իր Մաքս։ Ես հողի եմ։ Այդ մարդը նեղացել էր մեզնից, ասեց, որ մենք այդ քայլով ինամ վիրավորել ենք ու արհամարել ենք։ Հավիտուս հելի հելի այդ սարը գետից, աղբուրպես արի գոնե կգրկեմ քեզ, դու որ այդ սարը գետին նստած է սլումի մտքի թելը կտրվում է։ Համել դու նոր ես վիրահատվել, դու ընդհանրապես պիտի մնայիր տանը պառկած։ Հիտուսին հանգիստ թողել։ Ահ տեսար, մեր տանոյի աշխարհը այսները փոխվել է դեռև կյանքի նկատմամբ։ Այս տեսնեմ։
ասի ու միշտ բա, թե չեն գլխիս նստի, գիրկս նստի։ Ուրեր չունեի այդ մի աթորով, էի վիպ յուրերի համար, այդ տղա։ Այդ միչա։ Հեցա, ինչ ունեմ, կողեղ եք սրան։ Հետա ես էր ստեկը նստեմ էլի։ Տան, մի խոսքով այդ մարդ ուզումը, որ մենք բանվորի կարգավիճակի դուրս գանք ու մնենք իրա մոտ։ Այ մարդ ի՞նչ ձիք ես հասկանում։ Այն այ կանչեց, ասեց, որ հերիք Հայսյանի այ յաշիկ տանեք։ Այն ավել լավա, արդեն այն այ յաշիկից կքշեք էլի մի քիչ աշխատեք։ Դու լրիվ աննորմալ ես։ Հազա բան ասա։ Տանը, դու ի՞նչ ես ուզում, որ մենք նորից չարկաշ կյանքով ապրենք։ Չէ, ո՞նց կլինի, թող։ Հազիվ դզվել ենք այ տղա։ Թե չես հիշում ինչ էր իրք հարոզում, հլը ոնց էր նշանաբանը։ Մենք բոմժ չենք։ Դե բա ինչը բոմժ չենք, ու մենք խապում, մենք մեզ, մենք լավ էլ բոմժ ենք, աղբերս։ Հատի բոմժը կելեք ռադներից քաշեք ստեղից։ Աս չկա աղբերս, էլի ռադներից քաշենք, բայց 4-4, թե 4 սողծես, թե վտև մտաս, ճոգի։ Տանը, դու գգաս չէ մարդկանց տանը։ Չէ, չեմ գա, ես այդ մարդկանց տանը անելիք չունեմ։ Ոնց անելիք չունես։ Այդ մարդը հրավիրել է մեզ, ու եթե չգնենք, առամարանք կլինի։ Աղբեր, հայ ես էլ եմ մանթո, այն օրվա այն անասունի պահվածքից, ինչ ասես եկավ չասես։ Բայց, դու տեն այդ քերն ինչ օրը գցես դրան իմ ներկայության, բարա կոխես ցեխը հանեց, դու պրոստը պտե պտի լնել, որ տեն այդ, հիմա ինչ ասեմ էլ ես քեզի։ Ջոգում ես այդ մարդը փեսում գցել է ու մեզ ձեռը բռնել, ինքը մեզ տեղ է տալիս։ Աղբերս այնքանով է տեղ տալիս, որ պաշտոնի բարձրացում անում, փողի բարձրացում անում, հրավ հիմա իրանց տուն, հավասարը հավասարին ամթում, այ աղբեր։ Արդուք ոչ չեք հասկանում, որ այդ հարուստները մեզ չեն կարա հավասարը հավասարին վերաբերվեն։ Չեն կարա աղբեր, հիմա մենք որ ստիպված շփվենք այդ հարուստների հետ, հա էլ շփվելու ենք։ Դու ինչից ես այդքան վախենում։ Կարո՞ղ այդ քերու պեսայից ես վախենում, այ տղա։ Մի անհանգստացի քերին ասել է, դա իրենի չի խանգարի, որ ռաստել գա, բայց չի ասի։ Այս այդ անասունի չեմ վախում, աղբեր, ես կարամ իրա հարցերը լուծեմ, ոնց պետքը։ Դե բա էլ ի՞նչ կա։ Տանը գալիս ես, չէ։ Ուր։ Տուն։ Անդեից էլ դե քերու տուն, պարզա։ Տանուն, ես է չեմ ուզում, այս ամոթը ոչի գնում։ Տանո, հո պատասխանն ենք սպասում, մի բան կողմնորոշի ասա։ Ասա, որ գալիս ես։ Պապ, կասես, թե ինչի պետք հայրանք մեծ յուրկը։ Դիտավորյալ ես, չէ անում։ Դու գիտես, որ սպան իրանց հետ խնդիրներ ունի, որ իրանց տանել չի կարողանում, հերիք չի աշխատանք ես տվել, հիմա հյուր ես կանչում։ Ինչ բան։ Երեպե վերկաց։ Հա, ուզում ես վերև բարձրնաս, հա։ Չէ, ուզում եմ քրոջդ մի հատ չափալախտաս, որ խելքը գլուխը գա։ Բա ի՞նչ, ինչը դուրը չեկավ, թե հյուրերս կոսերտով էլ չեն։ Չէ պապ, ես դեմ չեմ, բայց իմաստն էլ չեմ հասկանում։ Դո դուք ձեր կյանքի իմաստը չեք հասկանում, ձեր ապրելու իմաստը չեք հասկանում, դուք իմ քայլերը ո՞նց հասկանաք։ Բայց դու ինչի ես կռվում։ Է, դու էիր մնացել պակաս, որ իմ տան մեջ իմ փողերով ինձ ասես ես ինչ անեմ։ Պապ, ես քեզ իրավունք չունեմ ինչ որ բան ասելու, բայց իրավունք ունեմ, չէ՞, ընթրիքին ներկա չգտնվելու։ Չէ, դու կլինես այդ ընթրիքին, ու դու էլ, արա։ Ես այդ երեխեքին շատ եմ հարգում, ու հանկարծ իմ աստված նանի մի հատ քիթ մռութ, մի հատ թթու էր ես տերամ, վայ մեկը ձեզ տարելա։ Ես պրոբլեմ չեմ տեսնում, պապ, ուղղակի զարմանում եմ, որովհետև առաջի անգամ դուք ու աշխատողներին, այն էլ բանվորներին մեր տուն ես հրավիրում։ Այդ երեխեքը ինձ համար սովորական ու առավել ևս բանվորներ չեն։ Ես տուն մտած շատ ու շատ թափով մարդկանցից կարևոր են նրանք ինձ համար։ Պապ,
Սպոյին հաճելի չի լինի, եթե ինքը այս ամենի չի մասին իմանա։ Արա։ Սպոնովա։ Հմ։ Դու քեզ հետ Սպոնովա։ Ես տան կմի քնա։ Ինչ շեֆնա։ Ո՞վ է Սպոն։ Քեզ է տա ջան։ Հիա, բարև ձեզ։ Լավ է հիշացրիր, մոռացել էի։ Ստացի ասեմ, պեսեն, բաբշե, վատ բանա։ Հա, իսկ երբ որ պեսեն սպոնա, դա ավելի վատական են, որ բաբշե ասեցի։ Պապ, ու դու ուզում ես ես հավատամ, որ ես ամեն ինչը դիտավորյալ չես անում։ Լսի, ես ոչ մեկիդ բացատրություն տալու պետք չունեմ։ Ու վերջին անգամ եմ ասում, այդ երեխեք իմ գլխի վրա տեղ ունեն, որովհետև իրանք իմ Մաքսի կյանքն են փրկել։ Ու իրանք այսքան պրոբլեմ պետք չունենան։ Հա, բայց ո՞վ է ուրիշ բան ասում։ Ես համոզված եմ, որ հիմա Մաքսս տեսնում է ու ուրախանում է, որ ես այս ամեն ինչը անում եմ այդ երեխեքի համար։ Այ համոզված եմ։ Մի խոսքով, այդ երեխեքին ընդունում եք ոնց որ հարգնա, թե չէ ձեռքս չեք բրծնի։ Պարզա։ Եղավ։ Բայց ինչպես… Հենց այդպես, մամա, ես հղի եմ։ Ու պետք չեն անիմաստ հարցերդ, ինչպես, ինչի համար, երբ, որտեղ, ում հետ։ Լուսի, դու երևի չես պատկերացնում, չես նորության բարդության աստիճանը, դրա համար ես քեզ այդպես պահում։ Ափսոս։ Գոնե որ Մաքսին մի քանի օր ուշ սպանեին, էլ ամաչելու տեղ չենք ունենա։ Բոլորը կիմանային, որ Մաքսից եմ հղի։ Իսկ հիմա ես հղի եմ, բայց Մաքսը չկա։ Ինչ կմտածեն մարդիկ։ Մեզ համար հանրության կարծիքը քո երջանկությունից ու կյանքից կարևոր չի կարող լինել, ինչպես դու ես մտածում։ Մամա, բավական է մի հայաց գցել վրա, դու հասկանար, թե քեզ հետ ինչ է կատարվում հիմա։ Պատկերացում չունեմ, թե ինչ ենք անելու։ Գոնե ես գիտեմ, որ Մաքսի մասնիկն է իմ մեջ, իսկ թե ինչ ենք անելու, չեմ էլ ուզում մտածել։ Ոնց կարող է իր այդքան անպատասխանատու գտնվել։ Մամա, Մաքսը սիրո ապացույց էր ուզում, ես էլ ապացուցեցի։ Պտուղներն էլ քաղում ես, բայց առանց Մաքսի։ Մամա, ես իմ արած ոչ մի բանի համար չեմ զղջում, եղավ։ Բահ, դու այդ աղջիկն ես, որ զղջաց։ Բալայաններից ով իր արածի համար զղջում, որ դու զղջաց։ Գոտդ գոզին դրած գնա։ Պետրայ տղա։ Ավելի ճիշտ մոմենտը որ բաբշե։ Սպարտակի չես ուզում։ Էդ լավա որ տեղաշորից վեր ես գացել։ Այդ ինչ հատեն սուկ եք կապ է մեր աղջիկը։ Չէ, ուղակի խոսում էինք, լավ ես ձեզ համար հաց դնեմ, Լուսյա, իսկ դու բարձրացի սենյակ։ Մամա, երկար չես կարող թաքցնել, վաղ թե ուշ իմանալու եմ։ Լուսի, բարձրացի սենյակ։ Մամա ջան, ինչ ես բռնանում, թո խոսա։ Հոսա լավ չէ։ Սենտ այդ տղացեցին, սպասի։ Դու ես խոսալու թե աղջիկըդ։ Ես հղի եմ։ Հեակցիվ եք աղջի հետ, եմ բասցրի կարա։ Այդ Մաքսից հա թե մի հատ ուրիշ զապաս տարբերակ ունեին, հա։ Այդ ինչ անշոնակում։ Ես հղի եմ, ուրիշը ինչ բացատրություն ձեզ պետք։ Ումից? Մաքսից, ապուշել, ումից? Հուսրան է, ես արև գետինն է չի մտնում, աղջի է, դու մեր պատվի է, տես խաղ, համարը։ Սացի լայն տղոյց, շոն լատոտ։ Հջոգում ես ես ինչ արե, պապաճան,
գնացը քնել է ջեբկերի թոլի հետ այդ օղոլմացիկի։ Բայց ես միում իմ մատիկ պանջեմ, աղջի, գնամ դրա գերեզմանը փխցեմ։ Ստացի Սպարտակ։ Ռենա։ Աղջիկա տարսին։ Դուր տանի ես այս սրանումից դաստամայ ուրոտ։ Արա դու ո՞նց ես մեր պատվի հետ խաղում, հա՞։ Հանգի դասեմ։ Չմոտենաս։ Աշվել կաշվանք որ է սաղատ։ Ինքը իր առածների համար չի զղջում։ Ախի պտի զղջա որ մամա ճան։ Հենա մենք իրա կերած։ Հիմա ասել է ինչի մրկը չկրենք էլ։ Պապին գիտի կոն այս մասին։ Ոչ։ Հետա հիմանա կմերնի խեղջ պամաց։ Ձեպկիների ընտանիքը մեզ սարքելա չոր գցելա միամ։ Էսի պատվի հարց է պապա ջան։ Հիմարություններ դուրս մի տուր։ Դու շատ լավ գիտես, որ Լուսին սիրում էր Մաքսին։ Իսկ նախքան այդ ընտանիքին ջեբկիր կոչելը, հիշիր տղա ջան, որ այդ քո սիրելի Էմկան հենց այդ ընտանիքիցը եղա։ Սխալվում ես, մամա ջան, Էմկան այդ ընտանիքի հետ կապ չունի։ Էմկային ես որդ եմ գրել։ Ես վեր կաց, ես ես աղղս պատրաստ կրինենք, դու ուլի նստած երազում ես։ Պապի։ Հե։ Հարսի շորը պատրաստ, ա։ Ինչ։ Ասում եմ հարսի շորը պատրաստ, ա։ Ինչ ես ասում եմ, Ֆրիկ չեմ հասկանում։ Ասում եմ, տանոյ շորը պատրաստ, ա։ Հա։ Ոնց անում։ Բայց փոփու։ Փորովետը չի ուզում կա։ Ախպերս, ի՞նչ ղայնացած ես, հա, տանոթակա։ Ապա ո՞նց մտածում են։ Չեմ կարող հասկանամ խիպը դի այդ հարուստները մեզ իրանց տուն հրավիրեն։ Դեպիլ ես չեմ հասկանում, տանո դե հիմա է։ Պետքան ասեցինք դե, մի այդքանից հետո էլի չջոգես։ Հապ, ես այդ հարուստներին չեմ վստահում, էլի։ Այդ դու ես մտածում, որ հարուստ մարդիկ պետք է պարտադիր վատեն։ Ասում են, որտեղ ոչ մի նորմալ մարդ այդ կարգի հարստություն նորմալ ճանապարհով չի դիզում։ Անմեղ մարդկանց արյամբ են ներկված դրանց փողերը, ու դա միշտ է տենց։ Ասի գրեմ ո՞նց ասել, ո՞նց ասել։ Արա յանտո էլի ֆրիկ։ Ավելի տանը։ Սուս վիտու սուս։ Հակարակը չենք անոզի, ան։ Տանոջան, բերեմ շորերը հակնուս։ Ես կգնամ հրեցան։ Ինչ էլ ասենք, ինչ էլ անենք, ոչ ինչ չենք փոխի։ Դու ոչ չենք փոխի է, պապա ջան։ Այդ ջեպկերի թուլից պտի ազատվի։ Ես գիտեմ ձև, ես եկել եմ երկրորդ հարկից աստիճաններով, կգլորեմ, կվերանա կետը։ Կամ ընդհանրապես մի խոսիր, կամ իմացիր ինչ ես ասում։ Կարո՞ղ ես խանեմ ասում, պապի։ Կարո՞ղ ես ինձ լավություն անել, ընդհանրապես բերանդ փակել։ Դենց է էլի միշտ բերանդ փակելով ասակ այսօրվան։ Տեսար այդ աղջիկը գնաց գնավ այդ ջեպկերի թուլի հետ, մի էլ երեխով եկե մնացել ասե։ Ինչ մնաց մեզ ջեպկերի թուլեն մեկը խայտառակությունը։ Դու գրապ քթի գնա։ Չերասեմ ծե։ Պա, լավ է կգնամ, հե, ու ոչ է կխառնեմ։ Դու աղջիկը դա ջեպկերի թորան ունենա ու պահի։ Ու սաղ կյանքը յարլիկը վրա խարխի երեխու պահի։ Ու ի՞նչ երեխա, հե՞, ի՞նչ երեխա։ Ջեպկերից ջեպկերա ծնվելու, պապա։ Պապ, բա հիմա ի՞նչ պետք անենք։ Ամենայն դեպս Սպարտակի առաջ հարկած տանջրակներից ոչ մեկը։ Շատ ճրակաշելու, այս պատմություն շատ բարդություն էր աբերելու, պետք չի նույն սխալները կրկնել։ Իմ սխալների մասին ախոսքը,
ես մտածում եմ լույսի սխալ քայլից հետո, եթե իմացավ կարպիճը, հետևանքները չգիտեմ ոնց է լինելու։ Մենք առաջին հերթին պետք է մտածենք այն մասին, որ մյուսի երեխան Բալայանա։ Այդ դեպքում պետք է մյուսին հարցնենք, իմանանք ինքը ինչ է մտածում։ Բայց երեխու վրա չբարկանաք, ամեն կողմից չճնշեք։ Բայց ինչ ասացիք, որ սխալներից պետք է խույս տաք։ Օրորի վրա սխալներ են գործում, որը հիշենք, որն ասենք, որն ուխենք։ Սա ինչ է, աղջիկ, հա՞։ Ինչն է, ինչ, Քերրի, ես պատրաստ եմ։ Շուրերդ մոռացել ես հագնել։ Քերրի, ինչի, մութա, թե տղիշ չերեմ, որ մերկ չեմ։ Դու մերկ ես թե ուղեղով, թե մարմնով, ես ինչա վիճակը, դգերա նորմալ մարդավարի հագնելիր, իչիր, հա, իդեպ, խելքըդ, շուրերիցըդ կարճը։ Իսկ ինչ հագնեմ, որ քո սրտով լինի։ Իհարկե ոչ նման հագուստ, համենայն դեպս երբ ինձ հետ ես մարդամեջ դուրս գալիս, նորմալ հագուստով պետք է լինես։ Չլինի, չգամ։ Ես շատ ուրախ կլինեի, որ ինձ հետ չգայիր, ու գնայիր քո հետ ակումբներում թրև գայիր, որովհետև նորմալ մարդկանց հետ շփումը քո նմանների համար չի։ Չէ, Քերրի, սպասի, ես հիմա կբարձրանամ վերև, կփոխվեմ ու կհագնվեմ այնպես, ինչպես դու ես ուզում, լավ։ Եթե ընկերոջը տղային ինձ նավ անելու առիթը չլիներ, քեզ կուղարկեի գրողի ծոցը, Քերրին։ Բայց քանի որ ես իմ պատճառներ ունեմ, ստիպված եմ համակերպվել։ Ուրեմն սա ժողովուրդ, բաբի, ամեն ինչի վրա բերանը չես բացում, ով ինչ ասի չծիծաղաս։ Վիտուս, դու մի քիչ ավելի համարձակ ես լինում, ավելի շփվող ես լինում, ես իմ չգիտեմ։ Տանո դե դու էլ ժպիտով էլի, Քերրի ոնց էր ասում, այդ են ժպիտով ոպշը, այդ ենց, չը։ Սաղասին, բայց կեզ մորացար, ընգեր ջան։ Այ մարդ, ես իմ անելիքը գիտեմ, դու մենակ ժպտա, մնացածը կարակի նման կգնը։ Երեխեք, բա ինչ ենք տանալու։ Երևի առաջին հերթին այդ հարցը պտի լուծեիր, ղեկավար ջան։ Տանո ջան, ոտերդ վերմակի գյորա պարզի։ Մենք որ գնում ենք, այդ արդեն իրանց համար նվեր է։ Հանո, աղբերը գնք ես գշի տեղը մի դիր, հա։ Հարպետ ջան, մետ խանութի մոտ կկանգնես, ապե գոնը ծավիկ տանենք։ Սեզ բանկա, չէ։ Հեն հոպար, դու լսել ես են, որ ասպապ այդ ուր առանց ծաղիկ, լսել ես դե չէ։ Ծաղկի խանութ տեսնեմ կանգնեմ, հա։ Են անգամ իրենք մեր տարած ծաղիկը շատ էին հավանել։ Իա, ակաշները դուր էին այդ ժամանակ, որ խոսում էր, չասեց ես իմ ծաղիկը ունեմ, իսկ ծաղիկ պետք չի, մի բերեք, չէի լսում։ Երեխեք, իրա կնոջ անունը Վարդը, ու կինն իր համար ամենալավ ծաղիկն է։ Լավ, ծաղիկ եթե չենք տանում, եկեք մտնենք խանութ, գոնե բամբոներ կա։ Վիտոս, մեր տարած բամբոներ կեն, իսկ իրանց աշխատողին չեն տա ուտի, ուր մնաց էդը։ Ֆրիկ, գլուխը ստարարի, ուստա առաջին պատած խանութի մոտ պահի, էլի։ Յա, մեր եղբայր տանոն, բանա, քաղցրավենիք է տանում, քաղցր ուտելիք է տանում, հարուստի աղջկա համար, կակայա տանում, էլի համով։ Դու ինքան խոսացիր, տանույն նադայլ արեցիր։ Ախպեր, ես չեմ կարա քոպես դատարկ ձեռով էթան, դատարկ սենց հելն եմ էթան, ես մի բան կտանեմ, իրանք չեն հավանի, թոքցեմ։ Բա ինչ է անում կյանքս։ Դե ես եմ պարապում էի։ Բա ինչ է անում կյանքս։
ավելի ձանդրալի բան չկա, որ դու անես։ Դե նայածում համար ոնց։ Լավա, լավա, կյանքս դու սովորի, սովորի, բա մեր երեխեքինով է դա ասում ասն, դե մաթեմա բանա սովոր ծնելով։ Իսկ դու որտեղ ես։ Ես գործերով կյանքս։ Մեքենայի մեջ ես, էդ հասկացա, բայց գոնե կասես ուր ես գնում։ Դու միջև լուս մեկա պարապելու ես, չէ, բայլխի ասեմ ուր եմ գնում։ Եթե դու չես ասում ուր ես գնում, ես էլ քո հարցին չեմ պատասխանի։ Լավ, կյանքս, դու քեզ խելոք բայ, կզանգեմ քեզ։ Կներես։ Որ պտի է թամ, չնի դես ծաղճամպեքը մոտը տա բերում կյանքս։ Հայդի պետք չի կնոջս ներկայությամբ ակնարկն են անել, իմ որ չի գլխի կնգնի։ Այդ կնոր հասկանում ես, դե չի սաները կրկնել։ Եթե ժամանակին պատասխանատվությունից չխուսափեիր, իմ քո Անժելի երեխայի կյանքը այլ կերպ կդասավորվեր։ Ինչ եմ ասում, նրանք ուղղակի կապրեին, բայց ինչ կապ ունի իմ պատմությունը Լյուսի պատմության հետ։ Ունի հյուրի, ունի կապը պարզը, դու էլի քո սխալ որոշման վրա ես կանգ առել։ Ես ընդհանրապես գլուխ չեմ անում ոչ Սպարտակի, ոչ էլ Էմիլի պատմությունից, չգիտեմ էլ էդ կարպիչը ինչ ա ուզում ընդհանրապես, որ մնաց դրա ծորան լույս աշխարհ բերեին, դրա մի քո մեկնել կա, յուրի, բայց դա ես չեմ ուզում քննարկել, ուշացած պատմությունները միշտ նրան իմաստ են։ Դու եթե ժամանակին ինձ լսեիր, չլսեցիր, ու հիմա խնդրեմ, տեսնում ես արդյունքը։ Նստի բանս, նստի։ Ոնց ես լսի ճար։ Մենք չենք կարող որոշումներ ընդունել առանց քո կարծիքի իմանալու։ Իսկ ավելի ստույգ, մենք կանենք այն, ինչ դու որոշես։ Ախր ես չեմ հասկանում, ես չգիտեմ ինչ եմ ուզում։ Աղջիկ ջան, դու Մաքսի երեխային ես սպասում, որը չկա։ Բայց որին սիրել եմ, սիրուն եմ, կսիրեմ։ Այն, որ այդ երեխան կո սիրո պտուղն է, պետք է ուրախ լինես։ Չէ, ես չեմ ուզում այդ երեխային ունենալ, ես չեմ ուզում մտածել, որ մի օր էլ նրան կտանեն ինձնից։ Ոչ ոք չի կարող երեխային քեզնից վերցնել, Լյուսի։ Կարող են, կարող են, ու պապան դա շատ լավ գիտի, Մաքսը արդեն հոգացել է դրա մասին։ Յուրի, ինչ նկատի ունի Լյուսի։ Լյուսի պատասխանիր, պապիկիդ հարցրի։ Լյուսի ջան, դու գիտակցում ես, չէ՞, ինչ մեծ պատասխանատվության տակ ես մտնում, ինչ դժվարություններ ենք ես սպասում։ Երեխան փոխելու է քո կյանքը, դու պատրաստ ես դրան։ Անցիկ, սա ինչ բան է, ինչ էր մարդու կինն աղջկան վախեցնում, եթե պատրաստ էլ չի, ժամանակի պատրաստ կլինեն, մենք էլ կողքին ենք, կօգնենք։ Ես վստահ չեմ, որ ուզում եմ այդ երեխային ունենալ։ Ոնց թե։ Հա, պապ, չեմ հասկանում, գլխումս քաոս է, չգիտեմ ինչ ա կատարվում, ընդհանրապես ինչ ա ինձ սպասվում, բան չգիտեմ։ Ինչ էլ որ լինի, դու լույս աշխարհ կբերես այդ երեխային։